Խաղաղասիրության բարիդրացիության մասին խոսքեր շռայլող Թուրքիան հիմա էլ հայտարարում է, որ Երևանն ու Բաքուն պետք է ստորագրեն հատկապես Ադրբեջանի առաջարկած համապարփակ խաղաղության պայմանագիրը հանուն տևական կայունության։ Թուրքիայի արտգործնախարարը Լոս Անջելեսի թուրքերի հետ հանդիպմանն ասել է, թե 44-օրյա պատերազմից հետո Կովկասում խաղաղության համար մթնոլորտ է ստեղծվել։ Չավուշօղլուն ակնարկել է նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Այժմ արդեն հյուսիսային միջանցքը դադարել է արևելք, արևմուտք, առևտրի մեջ այլընտրանքային միջանցք լինել։ Հիմա պետք է քննարկել միջին միջանցքը՝ Ադրբեջան, Թուրքիա, Վրաստան, եթե Հայաստանն էլ այս նախագծերն իրականացնի, ինքն էլ կընդգրկի դրանում։ Գալով հայ-թուրքական կարգավորմանը, թուրքական դիվանագիտության ղեկավարը պնդել է, թե Հայաստանն իրենց քայլերին ընդառաջ համարձակ որոշումներ չի կայացնում։ Չավուշօղլուն մեղադրել է ԱՄՆ-ի հայկական սփյուռքի որոշ շրջանակներին, որոնք իր խոսքով դեմ են Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Մենք էլ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար հատուկ ներկայացուցիչներ ենք նշանակել։ Ասացինք, Վիեննան ու Մոսկվան մի կողմ թողնենք, Երևանում հանդիպենք։ Որոշ ժեստեր արեցինք, մեր օթային տարածքը բացեցինք, ուղիղ չվերթները սկսվեցին, օթային փոխանդրումները, առևտուրը սկսվում է։ Մենք որոշակի քայլեր արել ենք, բայց Հայաստանն իր վրա եղած ճնշումների պատճառով դեռ չի կարողանում մեր ուզած համարձակ քայլերն անել։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցը նաև Թուրքիայի կառավարության նիստի օրակարգում էր։ Նիստից հետո Էրդողանն ուղերձով դիմել էր Թուրքիայի հանրությանը։ Թուրքական լրատվամիջոցները հայտնում են, որ քննարկվել են նաև տնտեսական զարգացումները, ռուս-ուկրաինական հարաբերություններն ու Հունաստանի հետ լարված իրավիճակը։ Իսկ Հունաստանի արտաքին գործերի նախարարին երեք շաբթի սպասում են Երևանում։ Նիկոս Դենդիասը կհանդիպի Հայաստանի վարչապետի, արտաքին գործերի նախարարի, պաշտպանական գերատեսչության ղեկավարի հետ։ Օրակարգում տարածաշրջանային և միջազգային հարցեր են։ Վերջին երկու տարում Սահուին դիվանագետի երկրորդ այցն է Հայաստան։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։